Ladies and gentlemen, please take your seats. Տիկնայք եւ պարոնայք, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ Ladies and gentlemen, please take your seats. Տիկնայք եւ պարոնայք, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ I moved to Armenia because I feel a very close connection to the land.
потому что я сама человек, который очень много времени провожу на свежем воздухе. Это просто заставляет мой организм запуститься заново. Իմ համար Հայաստանը տուն է, որտեղ որ լիքը չբացահայտված բաներ կա, ու ես շատ եմ սիրում իմ համար արկածը Հայաստանում նոր բան բացահայտելն է. Beautiful, beautiful mountains, and I just love playing in them. Мне бы хотелось, чтобы они ощутили это тепло, которое я ощутила, когда я сюда приехала. Everyone should do an outdoor activity in Armenia, whether it's rock climbing, hiking, mountain biking. The outdoors here are very unique, and it will give you just a great sense of the land. That's the real Armenian. That's what you should come here to explore. Համաշխարհային հայկական գագաթնաժողով 50 երկիր 600 մասնակից 100 բանախոս շուրջ 15 երկրից 10 պանելային քննարկում 15 համաժամանակյան նիստ անվտանգությունից մինչև գիտություն եւ բիզնես արվեստից մինչև հաղորդակցություն գյուղատնտեսությունից մինչև առողջապահություն եւ նորարար տեխնոլոգիաներ Գագաթնաժողովը կարևոր հնարավորություն է Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենակիցների համար երկխոսելու, քննարկելու համագործակցության ուղղությունները եւ առաջ շարժվելու, կառուցելու մեր համատեղ ապագան։ Գագաթնաժողովը Երևանում հյուրընկալվում է հոկտեմբերի 28-ից 31-ը։ Այն անցկացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի նախաձեռնությամբ։ Գագաթնաժողովի հարգարժան հյուրեր եւ մասնակիցներ, այժմ մեկնարկում է այսօրվա պանելային երկրորդ քննարկումը։ Քննարկվելու է, թե ինչպես են Սփյուռքի համայնքներն իրենց երկրներում կազմակերպում տեղական եւ պետական մակարդակով ներկայացվածությունը։ Քննարկումը վարելու համար սիրով բեմ ենք հրավիրում Արմեն Սահակյանին։ Քննարկմանը մասնակցելու են Կարո Փալյանը, Վարուժան Ոսկանյանը, Նիկոլա Թավիթյանը, Արին Կարապետ, եւ հեռակապով մեզ է միանում Էնթոնի Պորտանտինոն։ Հիշեցնենք, որ կարող եք ձեր հարցերը հղել, սկանավորելով էկրանին պատկերվող QR կոդը։ Բարև ձեզ, ուրախ եմ բոլորի ողջունելու Համաշխարհային Հայկական Գագաթնաժողովին։ Բոլորիս մաղթում եմ արդյունավետ եւ բովանդակալից եւ անկեղծ զրույց մեր պանելային քննարկման մասնակիցների հետ ձեր թույլտվությամբ ես երևի կանցնեմ անգլերենի, քանի որ նաև ունենք տեսակապով Anthony Portantino, մեր նահանգային սենատորը, որ միացել է, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի. So welcome and thanks to the organizers of the Global Armenia Forum. It's my honor and pleasure to be moderating this discussion with such a distinguished panel of speakers. I have to make a comment that maybe in the future I hope to see also elected Armenian women from all over the world that will be represented on this panel as well. Thank you. So we will have a dual language discussion. Ինչպես որ ձեզ հարմար կլինի հայերենով թե անգլերենով, կարող եք իհարկե ձեր կոմենտները ներկայացնել։
Our theme for the next 1.5 hours will be how our diaspora communities are organizing themselves on the local and national levels in their home communities. Of course, we have such a diverse set of countries represented on this panel, so my hope to achieve by the end of this panel discussion is to have some transferable, applicable lessons, not just for the specific communities that we're going to discuss on the panel, but also all the communities that are being represented here in the audience, for all of you to have something, some new insights, some new ideas, inspiration to be able to take back to your communities to ensure that we have proper representation, a stronger representation of our political, economic, cultural, social interests in our local communities throughout the world. So even though all the panelists have been introduced, let me just briefly mention their affiliation so everyone knows. Their bios are probably going to be available somewhere online. These are all well-renowned individuals. So of course, Mr. Garopaylan is the Armenian member of the Grand National Assembly of the Republic of Turkey. Mr. Varujan Voskanyan is the former Minister of Economy and Commerce of Romania. Mr. Nicola Tavitian is a researcher at the Open University of the United Kingdom, but he's also the former president, the most immediate former president of the Armenian community in Belgium, as well as the immediate past president and director, rather, of AGBU Europe. So there's a lot of insights, of course, to be there. It's long shot there. There's Mr. Arin Karapet, a member of Swedish Parliament, and of course we have online Senator Anthony Portantino. Thank you so much, Senator. I know it's very late at night or early in the morning in California, so we very much appreciate your time and availability with us today. So without any further ado, please, you know the drill with Slido. I'll be monitoring your questions and we'll get to as many of them as we possibly can. But just to open up for the whole panel, I think it would be useful for us to get a good understanding of how our local communities are currently organized in the various countries represented on this panel. So maybe starting with Mr. Paylan and going down the panel, maybe brief introductions as to how our Armenian community is organized in the local communities. Parevses, շատ ուրախ եմ մեր Հայաստանն եմ 5 տարի վերջ։ Հիմա Թուրքիա մեջ մենք պրոգրամացում չէինք 100 տարի առաջ։ Բայց հիմա պրոգրամացում ունենք եւ վախի մեջ ապրենք։ Ինչու որովհետեւ անբադիժ ոչերները գրկնվի եւ 100 տարի իվեր թշպատապար անբադիժ մեծ ոչերը գրկնվի եւ վերջնալ մենք գործունեություն հրանտինքը սեվակ բալկչն թշպատապար բայց գիտեք Թուրքիա հիմա նորեն ասկայնական մտնոլորտի մեջն է երբ որ Թուրքիան ըլլա ասկայնական մտնոլորտի մեջ մենք վախի մեջ ըլլանք եւ գլրենք արդեն մենք 80 տարի լրացանք անգևարջի հրանտինքի ելավ եւ սկսավ հոսիլ քրդական հարցը գար եւ քրդերը սկսավ հոսիլ եւ Թուրքիան ժողովրդավար ջամփամն էի եւ մենք ալ ասոր օգտագործեինք ավելի հանգիստ էինք մինչեւ 2015 բայց երբ որ Թուրքիան նորան ելավ ան ասկանական ժողովրդավար ջամփայեն եւ դարձավ ասկանական մտնոլորտը մենք ալ նորեն հանգիստ չենք ունի Թուրքերը նահաբաշարումներ հայարութեմ եւ հայերը ունի նահաբաշարումներ Թուրքերը թեմ իմ բայկարը անե որ վերջանա այս նահաբաշարումները մինակ Թուրքիա հորութարան մեջ էս մինագեմ 630 փոխանգա էս մինագեմ եւ գիտեք ասկայնականները անգամ մտածումը քիչ փոխվեցավ ասկայնական գնամսա պատկամավորները ինձ է գարո Tun mezibes xıntas, mezibes gulas, mezibes udes, mezibes kales ve mezi kılmanis andesak panergısen öngerneriz ya asika lapammanı yete haraparatünler unanank daha başarımları gırna berçatsınel pas yete haraparatünler çuning an daha başarımları gışarnage hima
Esa im yerazıza ana vor an şuştkı baykarim Türkiye Hayastan Harapratüner lavana yev Türkiye hay joğurtu hankist gabri Türkiye meç asar omar betke unanank harapratünler yev garç ısir esima biditskem asor vura betke horing yev esal asor hamarga baykarim Türkiye meç şatşınar ganim. Կարող պետք է խոստովանի, որ մի ցևով ես ալ թուրքախայ եմ, որովհետև իմ իններս բոլոր անդեղեն եկած են, Էրզրումեն, Ավյոնկարայսարեն, Բոլիսեն, գիտեք, երկու հայ հանդիպինն է եւ հարցնեն է ուրդեղեն ես։ Սուրքի մեջ չես էլ ես Բուենոս Այրեսեն եմ, ես Բուխարեստեն եմ, ես Էրզրումցի եմ, ես Հալեբցի եմ, ես Զեյտունցի եմ, ուրեմն մի ցևով մենք անդեղեն չենք կացած։ Մենք հոգիով մեր մելախծությունով խոր մնացած ենք։ Այդպես որ ես կհիշեմ հիմա Ռումանահայությունը առանձնահատուկ իրավիճակ ունի։ Աշխարհի խնակույն համայնքներեն մեկն է։ Իհարկե ավելի հին համայնքներ կային, Մարսեյ կամ Վենեդիկ, բայց ռոմանահայությունը ունի հազարավոր շարունակապար քոյադևություն։ Մեր առաջնորդը գտնակ պատկերացնել, որ 41-րդ առաջնորդն է։ Ունենք իրենց բոլոր լուսանկարները 41 առաջնորդ։ Հայերը ունեցան միջնադարյան ժամանակներով սրբապատկերներու դպրոց, ունեցան հայկական դեղագաբան բարբարմը եւ այլն եւ այլն։ Ուրեմն աս ավանտույտը մեզի համար շատ նպաստավոր եղավ։ Դժբախտաբար համայնավարության ժամանակ բոլոր աշխարհական կուսակցությունները չնչվեցան, այլևս գոյություն չունեցան։ Կուսակցություններում անավանդ տաշնակցականներու ներկայացուցիչները ցերպակալեցին եւ Սիբիր խրգեցին, մեծամասնությունը հոն դժբախտաբար մահացան եւ բարեփոխտաբար եկեղեցին մնաց եւ եկեղեցին շուրջը գրծանք մեր ինքնությունը բայել։ 1999 վերջը առանձնահատուկ ինչպես ասի պայմաններ եղան։ Առաջինը համայնքը համայնավարության ադենը, որովհետև ոչ բիզնես գրնար ունել, որ ուրիշ բան գրնար ունել, բայց գրնար ուսումը ստանալ, շատ գրտված համայնք բան է։ Գրնամ ասել, որ գրեթե բոլոր հայերը բարձր ուսումի մարդիկ են։ Երկրորդը ներքին քաղաքականություն չունենք, գուսակցությունները այլևս չվերսկսան իրենց աշխատանքը։ Եվ երրորդը 1999 վերջը քաղաքականությունը բացվեցավ բոլոր փոքրամասնություններով։ Ադոր համար մենք հայերս, որոնք առաջին վարքյանեն որոշեցինք, որ մեր ներդրումը ունենք տեղական քաղաքական կյանքի մեջ, ունեցանք մեր խոսքը կազմվեցավ 1999-ին տեսակը ասկային միավորման ժամանակավոր վարչություն, ադոր մեջ Ռոմանիո հայոց միությունը մաս կազմեց, հաջողեցանք սահմանադրության մեջ խոթված մտնել, որ փոքրամասնությունները գրնալ ներկայանալ խորհրդարանի մեջ եւ գրնալ ընտրաշավի բայկարիլ մասնավոր պայմաններու տակ եւ ադոր համեմատ ունեցանք 1999-ին մեր երեսփոխանը խորհրդարանի մեջ։ Ուրիշ բան մնալ բադայեցավ, վադիկա պետք է ասեմ։ Մեր դարեկավոր գսեմ դե ադոնք էին, որոնք իմ դարիքս էին հանրամանակ։ Մեր դարեկավորները որոշեցին, որ համայնքին իշխանությունները հանցնեն երդասար սերունդին։ Սեբելով, որ իրենք մասը գոմնագից եղան քաղնի սպասարկություններու, մասը համայնավար գուսակցության, մասը ինտիմատիր, մտածեցին, որ եթե իրենք փորձեն իշխել համայնքը, պիտի հագասությունները նան եւ պիտի համայնքը ծրվի։ Եվ որոշեցին, որ հանցնեն երդասար սերունդին։ Ես այնտեղ 31 տարեկան էի եւ ընտրվեցա Ռոմանիո հայոց միության նախագահ, որովհետեւ նկատի առին, որ հին ընտանիքի բանեմ ժառանգորդ, որ հայկական դպրոցի ուսուցիչ եղած եմ եւ այլն եւ այլն։ Ուրեմն ես այնադեն Ռոմանիո հայոց միության երեսփոխանը եղա խորհրդարանի մեջ։ Եվ մենք որոշեցինք, որ Ռոմանիո մեջ չլանք լոբիստ, չլանք ադոնք, որոնք տուրը գզարնեն, լանք անոնք, որոնք տուրը գպանան։ Եվ որովհետև
խորհրդարանի մեջ ներկայացված եղանք, որովհետև մեր երիտասարդները մտան կառավարության մեջ, կառավարական մարմիններու մեջ, մենք ունեցանք գրնամ ասել բացառիկ հաջողություններ Ռոմանիո մեջ։ Առաջինը, որոնց շատ կխբարտանանք, ադե որ հանրակրվեին եկան է Երևան, ես խոստացա Լևոն Տեր-Պետրոսյանին, որ Ռոմանիան աշխարհի առաջին երկիրը պիտի լա, որը պիտի ճանչնա նոր անկախ հանրապետությունը։ Այդպես ալեղավ։ Դեկտեմբերին սկիզբը Ռավի Հովհաննիսյանը եկավ Բուկրեշտ եւ ստորագրեց դիվանագիտական գաբերի հաստատումը։ Եվ ադորամար ոչ մեկ ադեն հայ ժողովուրդը չի մոռանալ իր երախտաբար ռոմեն ժողովրդին, որ Ռոմանիան առաջին երկիր եղավ, որը ճանցավ անկախ Հայաստանը։ Մենք ունեցանք որոշ ծրագիրներ։ Առաջինը, որ ապահովենք տրամական ֆինանսական հարցը, որովհետև հայ երեսփոխանը, չեմ գնացել, որ ամենին խելացիներ, բայց ամենին ջարբիգը եւ աշխուժներ, լիդեր դարձավ ազգային փոքրամասնություններու երեսփոխանական խումբին։ Ուրեմն 30 տարի է վեր հայ երեսփոխանը, ես 6 տարի հետո Վարուժան Պամբուկչյանը իմ դեղագալս 27 տարի է վեր, մենք կներկայացնենք քաղաքական տեսակետով 1.5 ռոմանացի քաղաքացիներ։ Եվ մենք կփանակցինք կառավարության հետ։ Եվ գրնամ ասել, առանց սխալի, որ չկա աշխարհի մեջ երկիր, որ օրենսդրությունը այնքան նպաստավոր լա հայ համայնքի հանդեպ։ Կարելի է մտածեք, որ կչափազանցեմ, ոչ, չկա այդ տեսակ նպաստավոր օրենսդրություն աշխարհի մեջ։ Առաջինը, բյուջետի մեջ մասնավոր խոթված մգա նվիրված հայ համայնքի։ Մեր գազམ་ակերպչական ծախսերը, տերտերը, դպրոցը, հրատարակչությունը եւ այլն բոլորը պետությունը կողոքա։ Քահանաներ աշխատավարձ կստանան պետության կողմէ։ Պետությունը մեր դպրոցը բաները, եկեղեցիները կվերանորոգեն։ Եվ գրնամը եւ մինչեւ անցյալ տարի ունեցանք 3 հատ ներկայացուցիչ։ Ես գայի ձեռագույնի անդամ, որովհետև 6 տարի վերջը ստեղծեցի իմ կուսակցությունս եւ ձեռագուտական դարձավ, մորուկս ալքսավ ջերմգնալ, ուրեմն գրնայի ձեռագուտականը լավ։ Համայնքը ներկայացուցիչ համայնքի ներկայացուցիչը Վարուժան Պամբուկչյանը եղավ եւ ուրիշ մնալ սոցիալ-դեմոկրատական։ Ուրեմն բոլոր փապակներու համար ունենք Աչագողմյանը ես, Սարգսյանը Ծախագողմյան եւ Պամբուկչյանը Չեզոկ։ Եվ գրնամ ասել, որ ասևով, որովհետև մենք մասնակցեցանք ռումեն քաղաքացիության, ունեցանք հարկանք եւ գրնամ ասել, որ Ռոմանիո մեջ հայը լալը բադվո դիդրոս մնե։ Մինչև հոն, որ ես քանի անգամ նախարար եղա ֆինանսների, տնտեսության, բардակին արևդուրի։ Ես անընդհատ գրնագս կար Եվրոմիության տրոշակը եւ Ռոմանիո տրոշակը, բայց անընդհատ գրասեղանից վրա հայկական տրոշակը բայեցին։ Ոմանք կհարցնեին, տեսպանները կուքային գցին, բայց ռոմանցիներ չեն պարգանար, որ տուն Ռոմանիո նախարար օդար երգիրի մը տրոշակը կբայեց գրասեղանին վրա ոչ կսեի, որտեղ ռոմանացիները գիտեն, որ հայերը հավատարիմ քաղաքացի են։ Եվ գրնան վստահիլ հայուն վրա, որ հայը գրնա 100-100 հայը լալ, բայ նույն ժամանակ ինչպես կսեր ազնավուրը 100-100 ռոմանացի է գրնալ լալ։ Եվ հետո խոսինքն է գրնան պասադել իմ ցևով հաջողեցանք, որ այդ ներկայացությունը ունենանք խորհրդարանի մեջ եւ շահերը բանակցության միջոցով շահինք մեկ ալ մեկ։ Շնորհակալություն։ Good morning, good afternoon rather. I'll be speaking in English, very honored to speak after Varujan Voskanyan, and I think very relevant to speak just after we heard about the Romanian Armenian community. That is quite a model of what you can achieve with a very small community. Of course, it depends also on the people involved. The fact that Varujan Voskanyan was involved did have an impact on the results that they achieved. I will be speaking mostly of the Belgian Armenian community.
that has a lot of affinities with the Romanian Armenian community, if only because the original inspiration for setting up community institutions in the first place come from the Ottoman model. So come from the Armenian community as it was in Istanbul 100 years ago, as it no longer is. But that is the root. And I think it's important to underline that there is an origin to this. And then these models, of course, have evolved to adapt to the Romanian environment and to adapt in Belgium to the Belgian environment. The fact that it's not an external body in Romanian society, I would say exactly the same in Belgium. Key to these institutions is that they're indigenous institutions, and their first role has been to invent an Armenian, create, develop an Armenian identity for Romania and for Belgium, so that Belgians know who Armenians are, and Armenians are Armenians from Belgium, at the same time as they're Armenians from Armenia and from the world. And that, I would say, the first role of these institutions is representation in this sense, so that we need our children, when they go to school, they need to be able to say to their fellow students, I am Armenian. And their fellow students need to know what it is. That's how you stay Armenian in the diaspora. They need to know not only what it is, but that it's a good thing. It's something respectable because Charles Aznavour, because Kurt Krikorian, whoever. So shaping that identity in the diaspora is important, and these institutions have a crucial role to play in this. Second thing, of course, there is some advocacy at some point, especially in the times of crisis such as these now. You need to go to the government and say, this is what you need to do for Armenia. So those are the two key roles I would describe for these institutions. Traditionally also, they have run churches and schools and cultural centers and youth movements, and that is great, but independent organizations can do that as well. The one thing that you need everybody united for at the national level is the creation of that Armenian diaspora identity and the advocacy. Now, I'll home in a little bit on our experience in Belgium. It was suggested I would speak about Europe as well, and we were reminiscing about our attempts to create Armenian institutions at the European level. Varujan and I, we were there 22 years ago, 23 years ago. It hasn't yet worked out, and we do hope that it will come about. So I'll focus on the Belgian example, which is relatively more successful. The Armenian community in Belgium was first created in 1922, when the first refugees arrived from the Ottoman Empire, I guess. So it's an old institution, and initially there were very few people. They created this institution immediately for the purposes that I just described. Why? Because many people had arrived from the Ottoman Empire, had no status. They were at risk of being sent out. So they needed to defend their cause towards the Belgian institutions. So initially it was just get papers for the Armenians. And once that was accepted for the first few, then it was accepted for the rest, because it was understood that Armenians coming from the Ottoman Empire had no alternative. They were refugees. And from then on, the institutions developed. Immigration increased, especially in the 70s, 80s, 90s. And now we have a community of, we think, 30,000 people. How do these institutions work? We have an assembly, and everybody can vote. Every Armenian in Belgium can vote. And they vote for an assembly of 30 people, and then that assembly elects a committee. To give you an order of magnitude, the last elections took place last June. It's quite a big operation, and 1,500 people voted. So it's, of course, it's about maybe 10% of the people who could have voted, but I think it's still unprecedented in the diaspora. And we're, of course, aiming to increase that participation. A big threshold was passed when the people who'd arrived more recently from Armenia
started taking part in these institutions, which they weren't used to taking part. These were new institutions for them. They thought this is the old community, we will stay out. I'm sure you're familiar with these issues. So there was a lot of work involved to say, no, these are your institutions. And now 80% of the assembly is made of people who came from Armenia, made up of people who came from Armenia. Let's talk about achievements without being too long. So there are community institutions. I'll talk about representation and advocacy. I think these institutions have a good reputation among the Belgian public. And Belgium was one of the first countries in Europe to recognize the Armenian genocide back in 1998. Now, more recently, during the Karabakh War, Belgium is one of the few countries in Europe whose parliament adopted a very strong resolution condemning the attack on Artsakh. Unfortunately, not the government, but I don't think governments anywhere, except maybe in France in Europe, have expressed strongly. So there's clearly more work to be done. These are not completed institutions. There's a lot of work to be done. Two key points I'd like to make. These institutions such as this, community institutions, need legitimacy and they need results. They need effectiveness. Legitimacy comes from the fact that people accept that these are even if you don't take part, these are the institutions that represent me. And I'm sure you're all familiar with this. In a community, why can't I create my own organization to represent my own group of friends? So establishing legitimacy in Belgium has to do with the age of the institution. When an institution has survived for a century, that's a good start. It has to do with the institution's reputation. If you go to the parliament, they say, are you associated with the Committee of Armenians in Belgium? If not, they will call us and they will say, who are these people? But it also has to do with the fact that we have elections and everybody's involved, and it has to do with the fact that whenever people ask questions, we have to go out, we have to answer those questions, we have to reach out to people, we have to explain why it's useful to be together, and we have to demonstrate that if they do want to be involved, they can be involved. So I think all this work, I don't know what you think about all this, Varujan, but I think all this work is indispensable to constantly renew the legitimacy of the institution. Now, when it comes to effectiveness, you have to show results. It's easy to be the representative, sit on your throne, metaphorically speaking, and say, I'm the only representative of do nothing. If you do that for too long, somebody else will indeed set up another organization and you will divide the community. So we constantly need to put pressure on our representatives to achieve results. And I think, at least in my philosophy, the role of these institutions is not to do the work on their own. It is to be the focal point of the community for mobilization. So in Belgium now, over the last 10 years, Armenians have started running in politics. Yeah? We have people in every party, and we have many parties in Belgium. We have people in every party, and we work with them, with all of them. So you need, they don't need to be part of the community structure, but they need to work with us. So I'll conclude with just two thoughts, if I may, moderator. One is to maintain effectiveness and legitimacy. You need to pass the baton to the next generation quickly. Get somebody to replace you before they kick you out. And we need, in my experience, one of our main faults is that people don't trust young people soon enough. And the result is the young people, they go somewhere else. You lose them because you're well past the time when they could have taken over. And the second wish, and maybe that could be the conclusions of this panel session, is we need a lot of exchange of experience between us and with the government of Armenia on how to make these institutions, these community institutions work, on what they're good at, on what they're not good at, and on what we can achieve together. Thanks.
Շնորհակալ եմ։ Բարև ձեզ բոլորը։ Արին Կարապետ, շվեդ պատգամավոր, երկրորդ բաննամանդատացի, մի ամիս առաջ ընտրություն ունենք, հիմա մենք իշխանական կուսակցություն ենք։ Ես արմատով ճիշտ ասած պարսկահայ եմ, բայց հպարտ ուրմեցի եմ, որտեղ մամայիս կողմն է։ Ես մի տան մեջ եմ մեծացել, հենց մամաս ջղայնանում էր իմ վրա, մենա հայ լեզվով ինձ չէր պատասխանում, համ թուրքերեն, ազերի, ասորի, պարսկերեն, ասենք ես Շվեդիա եմ ծնվել, մեր համայնքի կասեմ տարբերվում է, ասենք Թուրքիայից, Ռոմանիա, Բելգիա, որտեղ մեր համայնքի կասեմ 70 թիվին է սկսեց ծեղծվել, առաջի հետ Լիբանանյան պատերազմից մի հատ խումբ Լիբանանից եկավ, ով որ կապեր ուներ Ֆրանսիայի հետ կամ Ամերիկայի հետ, ուզում էր բիզնես դներ հնարավորություն զգար, որտեղ Շվեդիան այդքան փակ սոցիալիստական երկիր էր այդ վաղտ։ Իրանք գնացին Ֆրանսիա, կամ գնացին Ամերիկա, կամ գնացին Կանադա։ Մեր պարսկահայերը իսլամական փոփոխությունից առաջ ու հետո են եկել, պատերազմը 8 տարվա պատերազմ Իրաքի հետ։ Հայաստանցի հայերը, երբ որ անկախություն եկավ երկրաշարժից, մանավանդ գյումրեցիները եկան, ասենք բան, Շիրակ մարզից, ու վերջի ցավոք սիրտի, ասենք 2011-12 թիվից Սուրիայից են եկել, պատերազմից էլ փախել են, որտեղ շատերը կամ Իշլիից, մի քանի հատ Լատակի ահալել։ Հիմա ուզենանք փորձենք հասկանանք այս համակը ոնց ստեղծենք, 4 հատ տարբեր կուլտուրա է, 40 տարվա մեջ։ Եվ ճիշտ ասած, ես գիտեմ քանի օքի ես Շվեդիայից եմ, բայց ես ուզում եմ անկեղծ լինեմ։ Ես ինքս համակի մեջ ոչ մի անգամ չեմ եղել։ Ինչի համար։ Որտեղ ես 6 ամիսական մամաս բաժանվել է իմ պապայից։ Ինչ եղավ։ Այդ վաղ երբ մենք գնում ենք համայնք, ծնողները ասում են, «Էս երեխեքի հետ մի շփեք, որտեղ իրանց երեխեքը բաժանվել են»։ Մեր կուլտուրան ասում է, տղամարդը բաժանվի շատ լավ է, թող նորից ամուսնանա։ Կինը բաժանվի 100 հատ բան կասեն, բայց ես ինքս իմանում եմ, մամաս ճիշտ քայլ վերցրավ, որ բաժանվավ իմ պապայից, ճիշտ արեց, այդ ինչ նշանակեց, ես 20-25-26 տարի, մենա տան մեջ եմ հայերեն խոսացել, բոլոր ասում են, լավ հայերեն ես խոսում, ես մի բան եմ կորել, գրել կարդալը չեմ սովորել, բայց խոսալը հայերեն ես խոսում եմ, Արտակ Ապիտոնյանը կարծում եմ ես ներսնա, նախկին Շվեդիայի դեսպանն է, ես շատ ուրախ եմ, որ ես Ապիտոնյանը մի օր հավաքել էր Շվեդիայի երիտասարդները դեսպանատունում։ Այդ օրվանից սկսավ իմ շրջապատ հայ ընկերներ շատանալ։ Եվ ով ենք Հայաստանի ծնված ապրած տղերքին, որ պարտադիր ասեցին, ուզում ես մեր հետ շփվես, պիտի հայերեն ինձի պատասխանես։ Եվ գիտեք հայաստանցի հայ տղերքը ոնց են։ Չի ելնում իրանց հետ խոսա պատի նման են։ Ես իր 3 ամիս փորձում եմ հեշ շվեդերեն պատասխանեմ, միջև ես ասեմ ես պիտի փոխվեմ։ Всё։ Այդ տանից հետո դեռ ռուսերեն էլ սովորելով։ Շարունակեմ։ Ինչ եղավ, ես ինքս մամաս միշտ մի բան ասում էր, ես հայ լեզուն տան մեջ քեզի կսովորացնեմ, բայց երբ դու ես տանից դուրս ես ետում, պարսիկների հետ կապեր այդ պահի, որտեղ պարսկահայ ես, տան մեջ պարսկական ճաշ ես ուտում եւ շատ համով է։ Եվ 200,000 հատ պարսիկ կա։ Չմոռանաս իրանց հարցերից էլ խոսաս։ Երբ դու սկսես պարսիկների համար խոսալ, այդ վաղ իրանք էլ կսկսեն հայերի համար խոսալ։ Դու ուզում ես Շվեդիայում ապրես, պիտի Շվեդիային մի հատ օգուտ բերես, շվեդացիների հետ շփվես, իրանց կուլտուրան հասկանաս, դու շվեդացի լինելով քո հայությունը չի պակասում, դու երկու ոտի վրա ես կանգնած, ինքդ պիտի կարողանաս էդի ջոկես, եւ պիտի հայ լինես, եւ պիտի շվեդացի լինես։ Եվ շվեդացիներն են, որ ասենք ճիշտ ասած, ինձի առաջ բերե։ Հենց ես ընտրվել եմ խորհրդարանում, այդ վաղտ համայնքից շատերը եկել են, ասել են, բարև ձեզ Արին Կարապետ, ես իմ խնդիրներն եմ։ Բայց ես ասում եմ, 10 տարի առաջ ես մենակ եմ ելը, որտեղ եք դուք։ Այդ վաղտ պատասխանը չկա։ Ու երբ մատ օրինակ բերեմ, ինչի համար հպարտ եմ նոր սերունդը շվեդիահայերը, նոր սերունդը ջահելները, եւ մեր կանայքը։ Մեր կանայքին մոռացել ենք, մենք փոքր ազգ ենք։ Մենք չենք կարող կես երկիրը թողնենք ոչ մի բան չանե, ոչ մի տեղ չհասնի։
50 միլիոն ելնենք, ասենք մի հատ էլիտա ունենք 2 միլիոն, դա էլ ամեն ինչը գդեզի 48 միլիոն իր կյանքով կզբաղվի։ Բայց մենք 3 միլիոն ենք։ Մենք չենք կարող մեկին կորենք, ամենից իրարից կախվածություն ունենք։ Եվ վերջի point-ը։ Պատերազմի ժամանակ ես ինքս պիտի Շվեդիա արտգործնախարար, ես այդվաղ ապոզիցիայի ելույթ ունենամ։ Ես իմ աշխատանքի տեղից դուրս եմ գալիս եմ դեպի խորհրդարանի շենքը, 3000 հայ է հավաքվի, ես կյանքից մեջ 3000 հայ չեմ տեսել, Արմենչիկ 800 հայ եմ տեսել։ Ասանք որտեղից են եկել, որտեղից են եկել։ Եվ այդ վաղ կովիդի ժամանակ է գլխապետ շտաբի բանը, շվեդացի միլիցեկը, իմ նման շվեդացի պը դրսեցի, թուրքա։ Գալիս է առաջ, ասում է ուզում եմ դու իմանաս, որ ես ընդունել եմ այստեղ կարելի են հավաքվել, որտեղ կովիդի ժամանակը, ես թուրք եմ ու ես ցեղասպանությունը ընդունում եմ, մի ասա պատմությունը ինչ էլա միջևերց, հայերն էլ հյուրասիրել են իրան խորովածի, մի շաբաթ հետո հիմա լավ կապեր ունեմ, բայց ովինքին հավաքի էս 3000 հայը, համայնքը չէ, մի քանի հատ ջան ջիգարով հայրենասեր, մի օքի ռեստորանի տեր, մի օքի շիշայի տեր, մի օքի չեմ ամ ուսուցիչ, ոչ ոք համայնքի հետ կապ չունի։ Մտել են Facebook, հավաքել են, 3000 հայ հավաքվել է։ Ինչով, որտեղ այսօրվա ուժը չի մի հատ համայնք, մի հատ սալոնում նստենք սուրճ խմենք, ու չեմ քննարկենք ինչ պատավ 50 տարի առաջ, հումուսնա համով, դոլմայա, բատիշտը կամ սարմանա։ Չէ, էս է ուժը։ Երբ մենք թողնում ենք կանայքը խառնվի եւ նոր սերունդից սովորենք եւ տանք որ տարիքավորն խորհուրդ տան, այդ վաղտ այդ ուժը մետեղ հասնում է։ Ես կասեմ, այս պատերազմը ցավոք սիրտի նոր սերունդը համախմբվել է եւ ես առաջի անգամ հույս ունեմ Շվեդիան մի հատ համայնք կունենա, որ նոր սերունդն է ցեղսը։ Հիմա ես գիտեմ Մարիա Հակոբյանի Իգորցովա, Ինեսա Ռուբինյանը այստեղը այդ սերունդն են բաներ։ Ես չեմ արել։ Ես մենակ իմ քայլերով եմ գնացել, որտեղ ես ուզացել եմ միշտ դե աշխարհը փոխեմ ու չեմ ամ վիզուալից, գիտեք էլի politician ոնց են, բայց այս բանը grassroot-ը ասում են, իրանք են փոփոխություն արել։ Եվ տանով շնորհակալ եմ։ Արին, բայց հարցումը ունիմ քենե, եթե 3 օր էլեկտրականություն չլա, եւ բջջային հեռախոսը չգրնաս լցնել, ինչ պիտի լա համայնքը։ Դե հայ միշտ գտնում է։ Let me turn to Senator Portantino, who is joining us over Zoom. Senator, I know you're not Armenian necessarily by blood, but I know you're an Armenian by choice. So you're joining a slew of elected, let's call Armenian officials on this panel. So would love to hear your thoughts about the level of Armenian community mobilization. Of course, California touts the largest organized community. So would love to hear your perspective based on your experiences with the community there. Thank you. Well, thank you, Armin, and thank you. It is truly an honor to be on this panel and to have been invited, and appreciate everything that everyone is doing to focus on the diaspora. As you mentioned, California is home to the largest Armenian community, Armenian American community, Armenian nationals in the United States. I'm proud to represent estimates of about 150,000 Armenian Americans in my district specifically, and Southern California is home to the largest concentration of Armenians in California. Obviously, California is the largest state in the country and represented with the largest Armenian population. So it truly is special to be here, and wish I was there in person. And thank you for accommodating me via Zoom, and again, a terrific panel that we have represented. As you know, much of California's Armenian history can go back to the 1870s in Fresno, the Central Valley, in the agricultural region of California. Many of the first Armenians immigrated there for business opportunities, and the Armenian community became a strong presence in agriculture in California, therefore the entire country, because California supplies so much of the U.S. food supply
from those farming interests. And Armenians became active in political, government, education, and set up an infrastructure throughout the state, the churches, the schools, and that continued obviously after World War I and the genocide, the Armenian population, people escaping the Ottoman Empire, continued to come to California, to the U.S., where I grew up in New Jersey, and the East Coast has a large Armenian population, many of it going back to those folks who were fleeing because of the genocide, and survivors thereafter joined family members. The population in California shifted south, specifically LA, and saw a huge influx of Armenians after the fall of the Soviet Union in the 1990s, and the different conflicts around the globe brought more folks into the California diaspora. And Southern California is estimated to be home to over 200,000 Armenians in the Los Angeles metropolitan area. The organizations continue to thrive. Obviously, we have the Armenian National Committee, the AGBU, the churches, and then the other thing that has sort of taken sort of shape and very important to California, and again, therefore, the rest of the country, is both the University of Southern California with the Promise Institute and the USC Institute for Armenian Studies. There's a strong academic presence within the university system in California that sort of is an outgrowth of that Armenian presence and the burgeoning political and geopolitical influences that the Armenian community in California is expressing. And then on top of that, you put the tech companies and the incubators and the intellectual capital that is going back and forth between California and Armenia. We have Service Titan and SmartGate, which is a venture capital which is located at Hero House. There's a Hero House in Glendale, and there's a Hero House in Yerevan. And the city of Glendale has, again, home to the largest Armenian population, has fostered a tech accelerator and tech week and a focus on that intellectual capital. And obviously, High Commissioner Zadi Sinanian, when he was mayor of Glendale, was one of the architects of that, embracing the tech relationship between what Glendale can bring and what's happening in Armenia. In the U.S., the lobbying efforts from all of those organizations in Washington throughout decades, and the pressure, finally led to success when President Biden became the first sitting U.S. president to use the word genocide in April 24th in 2021, and that was a direct result of that political and business infrastructure. In 2018, the city of Glendale named a street, renamed Maryland Avenue to Artsakh Street, and that was a very important symbolic presence. Glendale had long had streets named for many other countries and many other, influences, but had nothing named specifically Armenian, and in this case for Artsakh. And that street has become a symbol of the friendship that California has. California has recognized not just the genocide for years, but the sovereignty of Artsakh, and has passed several resolutions. We have an Armenian caucus in the state legislature in California. Unfortunately, Assemblymember Adri Nazarian will be terming out this year, and so we will not have an Armenian in the legislature, but the Armenian caucus will continue to be present within the legislative body in Sacramento, with those of us who represent Armenian populations being members of that caucus. So the caucus will continue. I was pleased that the state Senate approved a select committee on California Armenian Artsakh trade, art, and cultural exchange, and we've held hearings in the Capitol to bring recognition both to the divestment movement through the University of California, and also on the atrocities and the pogroms that happened in Azerbaijan and elsewhere to Armenian people. And so that select committee is important.
because it's an official recognition of from the state of California, and that work will continue to be present. The University of California Law School at Hastings has an opportunity for California students who attend AUA to then get scholarships to become attorneys through the UC College of Law in San Francisco. And so that's an important project that's ongoing in the relationship between California and AUA. Frankly, I think it's something that could be strengthened and even improved. So it's an area where I think we can do better. Obviously, the schools in California, starting from preschool through middle schools through high schools, we have a strong education presence with Armenian schools throughout the state. And I think, one of the things we're talking about is youth. I think today's Californian Armenian youth are getting a strong sense of identity and struggle and nationalism through that network of schools, which carries on through the University of California system. So I think that's an area where we're doing very well. Obviously, Glendale Community College, has many Armenian language classes and Armenian history classes, and both from a conversational for the community and grammar for the academic pursuit of Armenian. The schools in Glendale close on April 24th, again, which is a strong political statement that the school system embraces genocide recognition and the importance of that throughout the community. Just last week, we had a wonderful event through Armenian Powered, where we had fashion designers from Yerevan in Glendale promoting fashion and trade and business opportunities between the state of California and how important the diaspora is to economic benefits to Armenia. Out of that conversation, some of the trade challenges, cargo capacity, efficient export, or the need for more efficient exports were highlighted, and some things that I'd like to continue to highlight this legislative year. We've got these wonderful entrepreneurs with products wanting to export. We want to make sure that export happens, and so that's something we can work on. Obviously, we've brought tech executives to Yerevan from California. This exchange of intellectual capital is something that we can continue to do into the future. That's, again, galvanizing young people, galvanizing entrepreneurship, galvanizing the business interests between California and Armenia. Something that we can do from both ends that I think will benefit both California, again, which benefits California, benefits the United States, and then what we can do to share the intellectual capital between California and Yerevan will benefit Armenia as well. I was on a bike ride the other day and stopped to speak to several bike riders who happen to be Armenian Americans, and they were commenting to me how they've enjoyed mountain biking both in California and in Armenia, and just sort of harken back to the idea that we want to continue tourism and encourage more tourists to go from the U.S. to Armenia. And mountain biking is one of those pursuits that more and more people through the pandemic started to do, and again, I think creates an opportunity for people to go to Armenia for another purpose, in addition to the rich history and the wonderful culture. I do think young people are the key going forward. I've always been marveled at how passionate and concerned and engaged our young people are, and in California it starts with the schools, it continues through the church organizations, and there's tremendous opportunity to use that excitement and eagerness and love of both California and Armenia to our advantage, and look forward to working more collaboratively going forward as we can share those resources. But California is certainly supportive of these efforts, both officially and geopolitically and intellectually with our institutions, and happy to be part of this panel and look forward to continuing the conversation. Thank you, Senator.
Շնորհակալություն բոլորին բացման խոսքի համար։ Իհարկե պանելը բավականին մեծ է 5 հոգանոց, դրա համար բավական երկար ժամանակ ատևը միջև մեկ ռաունդ ենք, խնդրեմ պարոն Ոսկանյան։ Պամը գուզեմ ասել, հետաքրքիր պամ ասել, բայց իմ կարծիքովս բջիջային հեռախոս եւ համացանցը պետք է օգտագործենք, բայց չենք կրնար նմանցնել մեզի իրեն, որտեղ համայնքը եւ համացանցը նույն բանը չեն։ Բջիջային հեռախոսը կարևոր է, որ մեզի մեկ հավաքվենք եւ գդարածվենք, բայց երբեմն միասին պետք է մնանք։ Պետք ունենք դպրոց, պետք ունենք խմբակրություն, պետք ունենք ագում, պետք ունենք եկեղեցիները, քերեզմանները, հերոսները Facebook չունին։ Այդպես որ պետք է չափազանցենք ադոնց թերը։ Եվ ուրիշ բան մնաք ուզեմ ասել, որովհետև երդասած սերունդի մասին գխոսին, գուզեմ ասել, որ ես հետս բերի երդասած սերունդ եւ գուզեմ ցեզի ծանոթացնել Արմինեն, Նարինեն եւ Սիրվարդը երդասած դիգիններ, որոնք եկան խնդրեմ ծափահարեցեք իրենց ծուրեք։ Շնորհակալություն։ Մինչև երկրորդ հարցին անցնելը ուզում եի ուղղակի դիտարկում կատարել, որ իրականում խոսում ենք հայրենիք սփյուռք կապերի մասին, բայց ոչ միշտ է, որ նաև խոսքը գնում սփյուռք կապերի մասին, այսինքն հասկանալու թե մեր տարբեր համայնքները, մանավանդ այն համայնքները, որոնց մասին շատ չենք խոսում, լինի դա Ռումինիան, լինի դա Շվեդիան, լինի դա Բելգիան, ինչու՞ չէ Թուրքիան, այսինքն Թուրքիայի մասին խոսակցության ժամանակ ոչ միշտ է, որ մեր հայկական համայնքի հարցերն է դուրս բերվում, այսինքն եւ իհարկե հաշվի առնելով պատմական տարբեր առանձնահատկությունները, կարծում այդ իսկ պատճառով նաև կարևոր է մենք մեզ ավելի լավ հասկանանք, միշտ խոսքը կլիշեյով ասում ենք, որ սփյուռքը միատարր չէ, բայց ոչ միշտ է, որ մտնում ենք դետալների մեջ եւ փորձում ենք հասկանալ, թե իրականում որտեղ ենք մենք լավ, որ համայնքներում ունենք հետաքրքիր նախաձեռնություններ, որոնք կարող ենք զուտ վերցնել եւ փորձել ադապտացնել մեր տեղի ուրեմն իրականություններին ամբողջ սփյուռքով։ Եվ երևի երկրորդ հարցը վերաբերի դրան, եթե կարող եք կարճ խոսել, թե ինչն է այն մեկ բանը ըստ ձեզ, որ մեր համայնքը Սփյուռքում շատ լավ է իրականացնում մանավանդ քաղաքական մոբիլիզացիայի առումով եւ ինչպիսի դեր է ունեցել հայկական համայնքը հենց ձեր իսկ ընտրության մեջ, լինի դա ազգային ժողով, թե այլ պետական ատյաններ, շատ հետաքրքիր կլինի, թե ինչա մեր համայնքները տարբեր տեղեր լավ անում, որ կարող ենք միգուցե եւ դա կրկնօրինակել ուրիշ համայնքներում եւս։ Պարոն Փայլյան, երևի սկսենք ձեզնից, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ։ Պետք է ճանաչեմ քիչ մը Թուրքիա հայերը։ Մենք հիմա մեծամասնությունը բոլիս գաբրով 50,000 հայ ենք Թուրքիա ապրով եւ կարծեմ ամենաթժվար բանը այն է, որ Թուրքիա մեջ հայ ըլլալ եւ մենք 50,000 հոգի ան մտնոլորտի մեջ, ան ասկայնական մտնոլորտի մեջ 107-ի իվեր դարի իվեր գշարնագենք հայ ըլլալ հայ ամսեն եւ ասիգաբիդի այս պայքարը գշարնագե մեր դպրոցները լեցուն է մեր եկեղեցիները լեցուն է այս Ամերիկա գերտամ Բոյնես Այրես գերտամ Ֆրանսա գերտամ դեսնամ դպրոցները լեցուն չէ եկեղեցիները անկան լեցուն չեմ դեսներ բայց մեր դպրոցները լեցուն է եւ այս պայքարը բոլիսի մեջ ամենայն շատ գշարնակ է հիմա բայց գիտեք ինքնությունը ապրեցնելու համար հաբիտատներ պետք է հիմա բոլիսը 16 միլիոն հոգի գաբրի մենք 50,000 հոգի ենք եւ 16 միլիոն թուրքին քուրդին մեջ 50,000 հոգի հայ մնալն թուրին փամը չէ եւ ամ հաբիտատը դժբախտաբար գործուցինք հիմա այս գարձեմ ան դիալեկտիկ հարաբերությունը շատ կարևոր է Հայաստան եւ Սփյուռք դիալեկտիկ հարաբերությունները ինչու այս հաբիտատը ամենան կարևոր հաբիտատը Հայաստանն է եթե Հայաստանը ուժեղը Սփյուռքն է ուժեղը ասոր համար մենք բոլոր Սփյուռքը պետք է պատասխանատվություն առնենք որ Հայաստանը ուժեղը պետք է ասոր վրա հորենք բայց սա դեսեք պամնալ բիդսեմ Հայաստանցիները պետք է ավելի հոսք ունենա Հայաստան աբակեի մասին Թուրքեն բորալը շատ թուրին պամն է
Yani yete hos hautun gazmagarbol uzovlar ga pat tursan gborank voç asika tavacanın tünase voç menkal betke harkenk hayastan sineri inç pes kuzen abril inç pes destan abakan yani inç pes abakamı betgonena inçov abakayı paylungırna allal menk Türkiye meçnal kidek bima gbaykaring hautyan masin Joortavar Türkiye'ye masın inçu hima Romanya'yan ya Belçika'yan gam Amerika'yan mıdıgring yani hayırı sabese ambese boravide hayırı hima hon hıntırçune tıbosları hamar lezman masin inkluturun masin hayırlalı masin boravide an yergirnere sahas pantiyonu artan araras beze paç Türkiye'n çe hima inçki bağın çenk artarutun çe Artarutun bağışçenk, sahas pantiyan masin, müspolorları masin, pak payt hayrur yoti dariyi iver, an artarutunu çıgırtsank şahil. Urgegi bağışçenk an artarutunu Amerikan internet baron Biden'ı ansiyal dari, ayo sahas pantunu ga sav, payt mer puşkı, mer verkı pujvetsav, Çem garzer, Fransan alıntunet, Belçikan alıntunet, müs yargırnal alıntunet, ayo sehaspan ga mer verke pujvet, garzem boç. Urgırneng pujel mer verke, ur vor an vojire eav. An vojire Türkiye'm meç eav. Hima naha başarımlar oning Türkiye'de tempać Türkiye'nin algırna mısal milyonagan Türker kurder gı bağınçe vor Türkiye araresve hayos siyaspan het. Hima hayırı Türkiye'm meç amenen şat ansayne eski hosim yev asige haskınalıye borevedev immes maylega siranuşu inç savkidesin araçin garo şat mi hosir kulhut pammaguka ambesosir. İmanunuz garoçer kaya gıseyin campanerun aman mamam gıser aman inze mamam gıser inçu an askaynagan mutnalortu meçka gabreying. Pais polor hayarız müs yergirner meç artarutun gıbağın çeryep gıpındırar. Hima betke nor strateji mi unanang betke ya poravide hayrur yote dever inç vor ring anşuşt harkan gonim pais çıgırtsank şail. İm mesmayregas siranuşu mahatsav arans artarutyan. Ye im hayregasal abedis mahatsav arans artarutyan. Es yerort seruntnem yev gıbahançem gıbaykarim artarutyan hamar Türkiye'm meçkavak baykarim. An harurtaranın meçi gıbaykarim. Yep bor es hoseyi ayosas patyan masin hinktar araç. Normal pammaner, voravide Türkiye joortavar campaner, hima elav, ansal dari linç mi öğrenin inzitem, yev hima abele tijvare, hima es yerot serundnem, yev hima andesak iramuk morning bor as hıntire pohansenk çorort seruntin, çem garzer, yete verçana ays Amverç badrazmleri, amverç tışnamutyan mudazumleri, bide verçana asıga, Türkiye, yepbor Türkiye hayastan harapetunları lavana, yepbor Türkiye tarnacı ortor yergirme, yepbor Türkiye Azerbaycan harapetunları lavana. Gırnan kısal vor inç besbidilla, tun romantikes. Ayo es romantikim, ayo gırnan mısal. Yete disting, yev Türk askaynaganları bes, Borank Türkeritem, kezme pammıçıllar, tun asbeses, sabeses, pammıçı pohvir. Payt, ıngarıs ısav, armatları Türkiye'ne, meze masutluğunun armatları Türkiye'ne artan, menk hondeyen, yani meze masutluğunun armatları oning, yev abretsank hayravar dariner miyas napar, anşuşt verçin hayrı dari, abretsank bojiriner. Payt, ays artarutyan hamar, Garzem betke noren badasa doğutun arnenk. Bora vedev desa hayastana ammenen joortavar yergirne ays aşara kurutyan meç. Ammenen joortavar yergirne hema. Türkiye'nin al haberi
ժողովրդավարն է, արդեն Ադրբեջանը շատ ավելի ժողովրդավարն է։ Հիմա եթե մենք անկարդը առնենք թուրքերին ցերքեն, որ հայերը թշնամի է, որովհետև անգը կորձեց արդեն թուրք ասկայնականները, հայերը թշնամի է, անկարդը կորձեց է։ Եվ Ալիևը ինչ կորձեց է, հայերը թշնամի է, անկարդը կորձեց է, և կնե շատ ոջիրներ։ Եթե ծծնենք մենք թշնամի չենք։ Մինակ 35 տարի առաջ հայերը և ազերները Շուշայի մեջ միասնապար գաբրեր։ Եթե հիշեցնենք ազերներն ասիգա, եթե կազմակերպենք արդար հաղորդումը, և եթե հիշեցնենք թուրքերը մինակ 100 տարի առաջ, և նորեն Թուրքիայի մեջ ավրով հայերը միասնապար գաբրի Թուրքիայի մեջ հաղորդյան մեջ, գարձեմ ասիգա մեզի ավելի պիտի օգտագործե և ավելի թուրին գրնանք հասիլ ան արդար հաղորդյունը։ Պետք է գարձեմ ասոր վրա հորինք և վստահ եմ որ և հավադամ և գաբրի մասիգա մինակ ժողորդավար Թուրքիամը գրնա արարեսվել հայոց սարասպանտենատ, մինակ, եթե չթարնա Թուրքիա ժողորդավար, չի պիտի արարեսվել հայոց սարասպանտենատ։ Տեսնանք, հիմա նոր են հա Ռուսաստանի հետ, Ամերիկայի հետ, unbalanced policy, անպես կհա և կշարունակե իր ճամփան։ Բայց եթե ժողովրդավար թարնա իմ թուրք, քուրդ և հայ ընկերներս կշայի, կալ դարվան ընդրությունը շատ որոշիչ պիտի լա Թուրքիա աբակայի մասին և Թուրքիա շատ որոշիչ երգիր մնա աշխարհակրթության մեջ, մենք եթե թարնանք ժողովրդավար և բայկարինք ասոր համար, ասիգա գրնա նշանակե որ, եթե ավելի ժողովրդավար նահակահամը ընդրենք, հորթարանի մեջ մեզամասությունը ժողովրդավարներն ըլլը և ժողովուրդն ալ, եթե բադասանադությունը անե ասոր համար, ասիգա պիտի օգնե հաղորդյան գովգասի մեջն ալ, մենք ալ ասոնք համար գբայկարենք և այս բայկարը պիտի շարնակե, նորեն պիտի սեմ պետք է ամենս, բոլորս, այ աշխարհի անդամներ ըլլալով հորինք հիմա ինչպես Հայաստանը ուժեր գրնալալ, կարծեմ Հայաստանի համար հիմա հաղորդյունը պետքություն ունե։ Մենք երկու անգամ ունեինք արիթիբադուհաններ 1990-ներին և 2008-ներին, ասիկա երորդ արիթիբադուհանն է, որբեսի պանանք սահմանները Թուրքիայի հետ և ունենք հաղորդյուն Ադրբեջանի հետ, ասիկա արիթիբադուհանն է, պետք է հորինք ասոր վրա և միանանք, հիմա պաշվություններ կտեսնամ, պետք է միանանք հիմա միանալու ժամանակն է, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Պիտի մեր բանախոսներին խնդրեմ մի փոքր կարճ ձեր երկու շատ կարճ առաջինը Գարոնը շատ նուրբ հարց մտածավ ինչպես կվերապերվենք Հայաստանին։ Գարո, եթե ներքին հարցերը լան ինչպես են դուրքերը, բյուջեն եւ այլն, մենք կհարկենք Հայաստանին որոշումները եւ Հայաստանի իշխանությունը, բայց կան հարցեր, որոնք չեն վերապերվում միակ Հայաստանի։ Ցեղասպանության հարցը զորօրինակ, եթե մենք կսինք չենք մոռանալ կբահանջենք եւ Հայաստանի իշխանությունները կամաց կմոռնան կբահանջենք, ուրեմն ադիկա միակ Հայաստանի հարցը չէ։ Ուրեմն կան հարցեր, որոնց համար պետք է ընդարձակ որոշում, այսինքն մենք երկու կարևոր հարցում մտերիկ։ Մեկ խոսքով ասենք, որոնք են նախապայմանները, որպեսզի արդյունավետ լա քաղաքական ներկայացությունը։ Միավորում, համայնքները, ներքին գրնան ինտիմատրություններ ունենալ, գրնան վիճապանություններ ունենալ, բայց համայնքին դուրս, ցանկապատեն դուրս ելածն է, ոչ մեկը իրավունք ունի համայնքին դեմ բայկարի։ Մենք Ռոմանիո մեջ ունենք այդ բանը, հայերը գիտեն, որ եթե փագեն դուրս ելան համայնքի դեմ մեկ խոսք մսեն, այլևս իրենք ետ պանչունին, ճամփաչունին։ Օմերտայի պես օրենք մոնենք մենք Ռոմանիա հայերը, եւ ասենք այսպես, եթե բամը գրնավ ուզենք բահանջել, պետք է ունենանք մեգացայն, single voice, իշխանություններուն հանդեպ մեկ ցայն պիտի ունենանք, չպիտի մրցակցենք իրարու հետ, ով ավելի արդյունավետ եւ նպաստավոր գլա համայնքի համար։ Ադե քախնիկը,
միավորումը եւ մենք այդպես հաջողեցանք պետք է ասեմ ցեզի որ Ռոմանիան ալ երկիրը որ սուրբ տարկմանչածը ռոմանական դոն դարձավ խորհրդարանը օրենքը քվեարկեց որ 12 օկտեմբերը Ռոմանիո հայոց լեզուին ապայփուպենին եւ մշակութային դոնն է Համագնամսը իչբեդե կնադեմ ցեզի բայց ժողովրդավար երկրների մեջ հոսելը շատ թույն բան է գիտեք Հիմա աս աշխարհակրթության մեջ էսի Հայաստանը ժողովրդավար երկրները բայց Թուրքիա ժողովրդավար երկրը չէ եւ Ադրբեջան եւ աս աշխարհակրթության մեջ Հայաստանը վտանգը դակ է եւ Հայաստանի երդասարտները գործունեությունենք Ես ալգընտունիմ որ Թուրքիան ժողովրդավար պետք է լա բայց եթե դիկտատորիմը հետ խոսիս վստահ եղիր որ չի մի լա արտարադրական հասկացողությունը անորամար ես ալ կմտածեմ որ պետք է բաց բայենք այս հարցը մինչև որ Թուրքիան ժողովրդավար պիտի լա եւ ես հուսամ որ ադորը պիտի կա Շնորհակալություն Նիկոլա խնդրեմ So we're on the Turkey-Armenians theme. So I'll just add my 5 cents worth. To be honest, so I worked a lot with the European or in contact with the European institutions, talking about these questions. And what we're missing in Armenia, in our political culture, and in the diaspora too, and that's something that Armenia is hypocrisy, is double talk. Is cynicism, is an understanding of the world of, we are sincere people, we're passionate people, and we think that because we're talking of peace, that means love. Sometimes you need to talk about peace, but prepare for war. You need to think about building your own power, even as you stretch out your arm. And I think that is what so I fall quite squarely on Garo's side of this discussion, not because I believe the Turks want peace, not because even I think that the process that has begun now between Armenia and Turkey will come to positive results, because I think it's indispensable. I think by reaching out, without hoping, without giving it any hope, by reaching out you will gain more than by not doing this. And if it does produce results, if you get any result at all, whether it's possibility for flights between Armenia and Turkey, transport between Armenia and Turkey, one day diplomatic relations, whoever, that's something gained. And even if that something gained is just that the West sees that you are the one taking the initiative and the other side is the one that is sabotaging relations, that is also a result. And this, by the way, is my great criticism towards towards Armenian governments since the 1990s in the Artsakh war. Because, and there I don't mean to open a second discussion, I just mean to show, even if Azerbaijan did not want debates, Armenia should have started a new diplomatic initiative every year, a new idea, put something new on the table, go around the world, in California, in Davos, in Japan, in the Zurich Security Conference, saying this is our new plan for peace between Armenia or between Karabakh and Azerbaijan. And let Azerbaijan say, no, that's a bad idea. Next year, come with a new idea. Let them say it's a bad idea. We have to be on the initiative. We have to be on the initiative, and it doesn't mean that we have faith either in Azerbaijan or in Turkey, or that we think that anytime soon there will be friendship between the two countries. Even though that should be our long-term vision. I think one day there can be friendship, but not in the next 20 years. But it's our duty now to start working in that direction. Nicola, yeah, that was I want to bring the conversation back to the topic at hand. I appreciate the illuminating discussion here, and I think it's fascinating, but just in the interest of everyone here trying to learn about the organization, political organization of Armenian communities worldwide,
I think we heard some thoughts already about unity, speaking with one voice to the government and whatnot. Maybe in short 2 sentences, what is one thing you find the Armenian communities do well in Belgium, for example, in organizing well politically towards the government? Very briefly, and then we'll move to Mr. Karapet as well and then Senator Portantino. What is it? I think the bringing organizations, the Armenian community, Armenian organizations in Belgium together under one umbrella within the community. That's what we do well. Can I say what we don't do well? Please. We need a much more understanding of the political process in Belgium. And the tricky thing is you need to understand how the community works. You need to understand Belgian politics. You need to understand the situation in Armenia to do the job effectively. So there are 3 areas of knowledge you understand. So that there's a lot of progress. Okay, and I'll stop there. Fantastic, thank you. Mr. Karapet, the floor is yours. Ես կասեմ, որ օրինակ տամ Շվեդիա։ Շվեդիան ինքը իր համար կուլտուրան, պոլիտիկայի կուլտուրան շատ է տարբերվում։ Ասենք իմ կուսակցությունը մեր 100 տարի եղել է։ Հետո սոցիալ-դեմոկրատներ ունենք, հետո 8 հատ կուսակցություն կա մեր ազգային ժողովում։ Մենք նոր կուսակցություններ էսենցի դուրս չի գալիս ամեն օր մեր մոտ։ Ասենք ամեն 20-30 տարի, հետո մի հատ գալիս, հետո 30 տարի հետո մտնում են խորհրդարան։ Ասենք Ֆրանսիայի նման չի, չեմ անում օտար երկիների։ Ես հիմա դուրս կեմ, ես ինքս չեմ կարող կուսակցություն բացեմ, ասենք էսենցի։ Ուրիշ բանով պետք է զբաղվեմ։ Բայց ասենք Շվեդիայի կողմից ես կարծում եմ ես 3-րդ պատգամավորն եմ հիմա։ Մուրադ Արտինը կար Ձախելից էր, հետո Էլիզաբեթ Դինգեզյանը կանաչ կուսակցությունից էր բան, դեպյուտի բան սպիկեր էր վերջին մանդատը, հետո ես ընտրվամ։ Մենք երեկանց ինքներ մեր քայլերով են գնացել, որտեղ Շվեդիայի կուլտուրան տարբերվում է, ասենք օրինակ Թուրքիա, Ռոմանիա, եւ ամեն համայնք պիտի իր հասկանա որ մեր երկիրում է ինքը աշխատում, որ մեր երկիրում է ապրում, ինչ ադատներ կա, ինչ կուլտուրա կա։ Եվ ես կասեմ ամենակարևոր էտա, որ ես չեմ ասում համայնքը կարևոր չի, որտեղ ես էլ կուզենայի մենք մի հատ եկեղեցի կառուցեինք, մի հատ դպրոց ունենայինք, որ ես փոքր եմ կարողանամ գրել, կարդալը սովորեի։ Okay, հիմա ինքերյուս հայաստանցի հայ իր ցավը տանեմ հայերեն գրել, կարդալ կարող է ինք երեխերքին կսովորացնի։ Եվ ես կսովորեմ։ Բայց ես կուզենամ մի հատ ուրիշ փուլ բերի։ Ով որ Հայաստանում է ապրում, ինքը պիտի որոշի, որտեղ ինքն էլ կոնսեկվենսները իր որոշմանից պիտի ապրի։ Օրինակ բերեմ։ Մենք Սփյուռքում շատ լավ ենք, ես Սփյուռքի բառը չեմ ասում, ես հայ եմ։ Բայց ասենք Սփյուռք, շատ հեշտ է, ես ասում եմ comfort zone Armenian։ Ես գիտեմ Շվեդիայում աշխարհի ամենաապահովական սոցիալական երկիրներից է։ Ես ստուդենտ լոն չունեմ, 1 կոպեկ չունեմ։ Ինձ ամիսը 1000 եվրո էլ տալիս եմ, եթե մեր դասերը կարդայիմ։ Չի կարդայիմ, այդ փողը հետ չի ուզենա ինձանից։ Հասկան, ճոկում եք ինչ երկիր է։ Հայաստանում ոչ ոք չի հասկանում։ Ասենք հիմա օրինակ 88 ծնված տղա եմ ես, իմ մոտիկ ընկերը Կարենն է, Գյումրիցի տղա, երկրաշարժի ժամանակ է ծնվել, այդ սերունդերից է։ Այդտեղ են ինչ տրավմա գնաց իր կյանքի մեջ։ Առաջ ես սովետի կազմի մեջ փլվելու ժամանակը մեծացել, իր ծնողները ազատամիտք չեն ունեցել։ Տան մեջ չի սովորել ազատամիտք ձևի մեծացել ու խոսալ։ Այդ առաջը մեծն է, մեր մեջքը կոտրել են սովետական կազմը։ Կոտրան։ Պիտի ընդունենք։ Երկրորդը հոսանք չունին։ Երկրաշարժ։ 2 հատ ձմեր առանց Արաստաղի ակնե տղեն։ Իրա քուրը, իրա բոյը Իրանից ավելի երկար է։ Ինչի համար, որտեղ պակասություն կար։ Մենք սով այդտենցի սով չենք քաշել, բայց սով քաշել ենք։ Հետո 90-ական թիվերը, 2000 թիվերը, եկել են Շվեդիա, տրավմա, էդ էլ մի հատ տրավմա։ Մենք էլ հանգիստ գալիս ենք, ասում ենք դուք սխալ եք։ Ոնց մեզի կլսեն։ Մենք պիտի մի հատ լեզու ճարենք իրար հետ, մենք իրար տրավման հասկանանք, որտեղ ես էլ իմ տրավման ունեմ, ինքի 2-3 տրավմա կարող է ունենա, եւ համախմբենք մի հատ լեզու ճարենք։ Երբ այդ լեզուն ճարում ենք, իրար օտար տեղ չենք դնում, այդ վաղտ այդ քայլը կվերցնենք։ Այդ է մեր խնդիրը, էլ մեր բանի մեջ, համայնքի մեջ։
դու Սուրիա հայ ես, դու Պարսկա հայ ես, դու Հայաստանցի հայ ես, դու Յարոսլավի հայ ես, դու Խարքիվի հայ ես, դու Ախերքալակցի ես, լավ, օքեյ, 2 տարի, 2 ժամ նստել ենք մենա գեոգրաֆիա ենք խոսում։ Բա ինչի համար ենք հավաքվել։ Դե Էդի մուզում ասեիմ, պարոն Ոսկանյան, ասենք օրինակ, ես կուզեիմ ձեր նման մի հատ խորհուրդ, որտեղ դուք փորձողություն ունեք, եւ նոր սերունդը, երբ որ տանք որ experience ունեն, միանում են, այդվա կարող ես դեպի նոր աշխարհը գնաս։ Եվ այո, Հայաստանը պիտի մեծիվի մտածի, մենք չենք կարող մեր հարևաններին վերցնենք դնենք ուրիշ տեղ։ Հայաստան այնտեղ է, որ կանգնած է։ Հայաստան ոնց պիտի զարգանա։ Անգլերեն ասեմ, a democracy is always the most successful country in the long term. That's why the Western world always succeeds. For example, the crisis of energy in Sweden. Okay, we will have 2-3 winters. It will be hard, but we will open 10 new nuclear reactors and we will export the electricity and we will make money of it in 10 years. Problem solved. But երկիրը փակ ելնի. Well, you are fighting against time, and time will win, and you will lose. That's what happened in Armenia. We lost 30 years of opportunities. Now it's time to figure out how to not waste that time. Thank you. And I have to say, Garo, you are right. For me, it's very easy to talk in the chamber. You are talking with fair, and I'm very proud to sit on the same stage with you, because there is not so many people who would do that, because it's easy in democracy to speak free. What you are doing, you are a role model for the democratic world. Thank you. Last but not least, I would want to move to Senator Portantino. Senator, from your experience, you've been having long experience in political life in California. What is one or two things you think the Armenian community does well that could also be applicable to the other communities, Armenian communities in the world, to mobilize politically? So the floor is yours, sir. Well, thank you. And again, I echo the sentiments. And we who live in democracies have a different take on things, and in some respects, an easier path than Mr. Pylon, and it is an honor to be here. You know, one thing that the Armenian community has done particularly well in California is it's galvanized people. You know, during the 100th commemoration of the genocide, there were 150,000 people who marched in the streets of LA and protested. 150,000 people. I mean, that was a bold sentiment. That was 15 Armenian organizations working together to make that happen. And that spirit carried on to they're building a cultural museum in Glendale. And again, those 15 Armenian organizations are working collaboratively to make that museum happen. And that sent a message to politicians throughout California that the Armenian presence is significant. In the city of Glendale, 3 out of the 5 city council members are Armenians. This year, Ellen Asatrian got elected, and she beat 2 other Armenian candidates, 2 incumbents. And something that she did very well is she built a coalition beyond ethnic issues, looking at the environmentalists and young people, and galvanized across the spectrum. And I think that's an untapped place to go, using the infrastructure of the Armenian organizations that have come around ethnic issues, civil rights issues, human rights issues, and broadening the conversation to other issues like environmental protection, like democracy and broader political perspectives. I think that's an opportunity. You saw in California where the Armenian community and the Jewish community work collaboratively on ethnic studies curriculum in schools and building those coalitions. So I think certainly the human sheer numbers, the human capital, the galvanization, the grassroots, the protests have made people sit up and take notice.
and now it's translating that power into other things. The city council in LA just elected Paul Krikorian as its city council president. So that 15-member body elected him. Now there was anti-Armenian sentiment that was expressed in those deplorable conversations that some of you may have read about, and that was the downside, that racism that existed was targeting Armenians. On the positive side, out of that came the election of Paul Krikorian, who is going to be a fine city council president and has made the community proud. So I think it's capitalizing on those opportunities and the organizational ability of those organizations and then moving it to other collaborations. Thank you, Senator. I'm cognizant of the fact that we have only 7 minutes left. Time flew by much faster than I thought. I think it's only fair to address some of the questions from the audience. I truly wish we had more time for that. But thank you all for your very thoughtful and insightful comments so far. Let me just pose these 3 broad questions I was able to kind of draw out from the audience questions from Slido. And then maybe you can also give some last 30-second kind of parting comments as well, so that we can end in time and be respectful of the next panel that's going to follow up. So I guess to group them, how did you find the mobilization of the Armenian community during the Artsakh war? What worked well and what didn't? Are we basically ready in our communities that you represent to confront threats facing our own communities, say, with the rise of Armenophobia worldwide? Are we well prepared to address some of these challenges as organized diaspora communities? And, anything related to other communities? There was a question about, I think, the Kurdish community in Sweden and how we work together. Our coalition partners in different countries that you represent. If you want to take 1, 2 of these questions as you're addressing your comments and also wrap up. I'm sorry to rush you in this, but maybe if we can each spend 2 minutes in our remarks, and then we will wrap up the session. Mr. Pailan, we'll start again with you this cycle. Thank you. Thank you. Հիմա Արցախոն անվտանգության մասին մտահոգ ենք, բոլորս ալ մտահոգ ենք, բայց հարցը ասե որ ինչպես գրնանք ապահովել Արցախի անվտանգությունը։ Երկրորդ, Հայաստանի անվտանգությունը համարալ մտահոգ ենք եւ հարցը անե որ ինչպես գրնանք ապահովել Հայաստանի ապահովությունը։ Ասիկա պետք է մեր երկու առաջարկը ըլլա հիմա եւ բոլոր հայ աշխարհը հիմա ժամանակ է որ պատասխանատվություն առնի ժողովրդյան մեջ ըլլա հայաստանցիների հետ որպեսզի ապահովենք Հայաստանի անվտանգությունը եւ կարծեմ հիմա ժամանակն է որ խոսիլ եւ հորիլ Հայաստանի թրացիների հետ հաղորդությունը եւ հիմա պետքություն ունակա հիմա իշխանություն ունենք բարոն Փաշինյանի իշխանությունը առաջ Լևոն Տեր-Պետրոսյանը հոսեցավ հաղորդյան մասին թավաճանությունով որացին քանի հայերս երկրորդ բարոն Սարգսյանը չանաց նորան նույն բարար հիմա պետք է միանանք որպեսզի բարոն Փաշինյանը սեղան պիտի նստի որպեսզի տեսա հայերը միացած է քովը եւ տեսնա բոլոր հայերս ուժը քովը որպեսզի ուժեղը լա անսեղանը եւ որպեսզի ապահովե Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը շատ շնորհակալ եմ Չեմ գիտեր ինչպես ասեմ որովհետեւ շատ նուրբ հարց մնե եւ եթե ամբողջովին չի բացադրես գրնա սխալ խոսքեր գրնան սխալ հասկանալ եղբայր երգիրը որը իր ցերկերու մեջ ունի իր ջագադակիրը ադիգա անընդհատ վտանգի տակ է հարցը հետևյալն է Հայաստանը պետք չէ ունենա գախում ուրիշի գամքեն ասե մեր փուն նպատակը ասե հիմա Իրանք հարցում մտերիկ, որը ստիված եմ պատասխանել, չնայած որ ինձ պես քաղաքական մարդը երբեմն կկաշվի պատասխանելով, բայց մեկ Փաշինյանը պիտի տա խոսի, մեկ
մենք կրնանք վստահել Ռուսաստանի վրա։ Եթե չենք կրնար վստահել Ռուսաստանի վրա, եթե Ռուսաստանը չխարկեց իր տաշինքը, երբ Հայաստանի խոհը ազերիները գողեցին, հիմա ինչ հանգամանք կտանք Փաշինյանին։ Մենք պետք է լսենք, ուրեմն մեր դեռ չորոշեցինք, այլ դրանքը չերինք, դեպի արևմուտք կերտանք կամ դեպի եվրոասիական տաշինք կերտանք։ Ադիկա պետք է որոշենք, որ Փաշինյանը գիտնա ինչ կսե։ Արդյոք որոշեցինք։ Որովհետև եթե մերժենք արևմուտքի առաջարկները եւ մնանք եվրոասիական տաշինքի մեջ, անընդհատ պիտի կասկածենք, որ ռուսը իր շահերը պիտի հարաճացնե եւ մեզի չպիտի հարկե։ Այդպես որ ես չեմ գնար պատասխանել մինագս այդ հարցին, որովհետև ես կներկայացնեմ երկիրը, որ Եվրոմիության անդամ է։ Եվ գսեմ, որ ինչպես Ուկրաինան հրավ, ինչպես Վրաստանը հրավ, բոլոր զողողություններով կարելի Հայաստանն պետք է ունենա, որ օրմը չորմը իր ջագադակիր, իր աբական, իր ցերկ առնե։ Ադե մեր փուն նպատակը։ Բոլորը շատ կարևոր է, բայց ամենակարևոր ադե, որ Հայաստանը դեր լա իր ջագադակիրին։ Վերջ։ I realize the conversation is totally veered off the rails here, but Nicola, but I... No, I'll answer the question, don't worry. Just wrapping words, 1 to 2 minutes max, please. And the question, yes, so 3 thoughts on what we learned from the efforts during the Karabakh War. First of all, I should say mobilization was phenomenal in Belgium. There was, and mobilization is a potential, however. 2, in a nutshell, people wanted to demonstrate when they should have be calling their member of parliament, calling the foreign minister. The politics is not only in the street. Street is a backup. Politics is in the corridors of power. We need to use the corridors of power much more effectively. Are you listening, Varujan? Good. 3, for a small country like Belgium, acting alone makes no sense. We need European cooperation, we need European partnerships, and especially leadership from the big countries, such as in France, typically in Europe. We need France. 4th, the ultimate leadership comes from, on issues like this, comes from the Armenian government, and the Armenian government needs a much more thought-through discussion, dialogue with community organizations, diaspora advocacy organizations than it currently has. And I say dialogue. Sometimes you need instructions coming from Yerevan, but very often you need a discussion first on what's going to happen. And we all remember that in the middle of the war, we got an instruction suddenly that we should all call for the recognition of Artsakh. I still don't think that was the right thing to do at that moment. Of course, we need the recognition of Artsakh, but was that the proper way to stop the war when the whole world was silent about the war? I don't think so. I don't think that was the way to convince our partners. In any case, there should have been a discussion on these questions rather than going straight for what you might call what pleases us. It's not what pleases us that matters, it's what works. So the third point is an intelligent, trusting relationship with the Armenian government. Those are my 3 comments. Thank you, Nicola. As I say, ոնց որ ես ասեցի առաջի անգամ բան խոսացությունը բացեցինք, ասամ պատմեցի ինչ պատահ Արցախի պատերազմի ժամանակ եւ երբ ես տեսամ 3000 հատ հայ հավաքվել է, ես կյանքից 34 տարվա մեջ այդքան հայ չեմ տեսել Շվեդիայում, այդ մի հատ նոր ուժ տվավ, ես շատ պոզիտիվ եմ, որտեւ ես կարող եմ մի քիչ նեգատիվ եմ խոսացել վերջի 40 տարին, բայց հիմա մի հատ ուժ կա, պոտենցիալ կա, որ հիմա ստեղծվում է։ Ես էլ կուզենամ համաձայնվեմ պարոն Ոսկանյանի հետ, Հայաստան պիտի իր ճակատագիրը որոշի, Ռուսաստանից պիտի փոխվի, որտեղ 30 տարի ռուսը գոչուն չի տվել։ Այդտենց որ ասենք օրինակ Չարենսավանը ինքնուրույն քաղաքը սարքելին, այդտենց էլ մնացել է։ Ով որ ուզում է իր աչքերը բացի, տեսնի, էսենց եմ ուզում իմ ապական ծեղծեմ, էստեղ եմ ուզում երեխեքս մեծանան, էստեղ եմ ուզում իմ թորնիկները վազեմ, կամ ամեն անգամ պատասխանը ոչ է, դե պիտի այդտես ուրիշի մոտ։
Դե ասենք ազգեր, որ ասենք Շվեդիայում ինձի ոչ մի անգամ օտար ազգ չեն տեսել։ Ինձի օտարը բանով չեն տեսնում, ինձի ասում են շվեդացի ես դու։ Ինձի ընդունում են։ Եվրոպայի միությունը էդ է, որ գեղեցկույնն է, որ ծաղկում է։ Եվ ես պարոն Ոսկանյանի հետ համաձայն եմ, Հայաստանը պիտի որոշի դեպի որտե չի են 30 տարի ես վախենում եմ, չեն կարող անենք։ Այդ վաղ ինչ է անում։ You wasting time։ Մենք հայրը շատ լավ ենք ժամանակ բան կորելու, այստեղ էլ բանո ստեյջում տեսնում եք շատ ենք խոսում, բայց պիտի էդի որոշենք։ Հայաստան պիտի ինքը իր ճակատագիրը որոշի եւ մենք ասում ենք միշտ մեկը ուրիշը մեզի օգնի, ոչ, մենք ինքներս պիտի մեզի օգնենք։ Երբ մենք ինքներս մեզի հարգում ենք, այդ վաղ օտար ազգերն են մեզի կհարգեն։ Shnakalchon, Senator Portantino, the last word is yours. Your parting thoughts, what you would want our attendees to go away with to their home communities in terms of organizing locally. Senator, can you hear us? Yeah, I'm sorry, I missed your first part. Yes, thank you for having me. You know, I do want to mention a couple things. You know, the mayor of Glendale, Ardashis Kasakian, has been a great leader, you know, during the war and post-war, you know, bringing sister cities arrangements. I think Nicholas was right in his comment about there's more than just being in the streets. There's other opportunities that present itself. Obviously, from a U.S. perspective, having Pelosi go to Armenia was a great symbolic representation of the U.S.'s feelings for Armenia. You know, we just need to be united. We need to be strong and stand together and do what we can and set, you know, our disagreements aside and work collaboratively together to make a difference. You know, when David Babayan was in Glendale just recently, that was his message. You know, let's work, you know, use that spirit, use the sense of pride and make it productive. I know in California, the philanthropy and the amount of money that was raised, the humanitarian efforts, the private efforts, both from the medical community, from the relief community, was something that we were all proud of, but it's just the tip of the iceberg of what we have to do to support both Yerevan and then, you know, the post-war efforts. And so thank you for letting me be part of this conversation. Thank you. I recognize we're over time a little bit, but I want to thank all of our panelists for your energy, for your passion, for your insights. 3 things that I took for myself from this conversation regarding political organizing is to make sure we have educated and civically minded communities. We are galvanizing our community and our coalition partners, and as Mr. Voskanyan said, we have a united voice by which we approach our governments in our respective countries and make our demands known for our local communities as well as for our homeland in Armenia and Artsakh. So please join me in thanking all of our panelists. Thank you for your time, and please stay in the room for the next panel. Գագաթնաժողովի հարգարժան հյուրեր, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը, մնալ սրահում, քանի որ այժմ անմիջապես մեկնարկում է հաջորդ պանելային քննարկումը։ Խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ Ladies and gentlemen, please take your seats.
Տիկնայք եւ պարոնայք, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ Dear guests, please return to your seats. We will now begin our panel on diaspora representation within the Republic of Armenia's governing structures. Please take your seats so that we can begin this panel. You will have plenty of time to talk to one another and exchange views after this panel. Համաշխարհային հայկական գագաթնաժողով 50 երկիր 600 մասնակից 100 բանախոս շուրջ 15 երկրից 10 պանելային քննարկում 15 համաժամանակյան նիստ անվտանգությունից մինչև գիտություն եւ բիզնես արվեստից մինչև հաղորդակցություն գյուղատնտեսությունից մինչև առողջապահություն եւ նորարար տեխնոլոգիաներ Գագաթնաժողովը կարևոր հնարավորություն